Սիրելի հայրենակիցներ, կառավարության վերջին նիստերից մեկում Փաշինյանը շատ պատասխանատու հայտարարություն արեց. Մենք դպրոց կառուցել չգիտենք։ Սրան նախորդել էին Կախիչի, Ցնցուղի, Վոլեյբոլի ցանցի, ավելի ուշ պաշտոնից հեռացված քաղաքշի նախարարի և մարզպետի հայտնի պատմությունները։ Այս ընթացքում Հայաստանի ուրվագծվող ինչ-որ թիթեղ ձեռքին վարչապետը փորձում է գտնել սեփական երկրի կադաստրի վկայականն ու համոզել տաղուշցիներին, որ հենց դա է Հայաստանը, ուր չկան իրենց գյուղերն ու Սուրբ Աստվածածին եկեղեցին։ Իսկ առհասարակ այս ամենին նախորդել էին բանակցային գործընթացը զրո կետից սկսելու Արցախը Հայաստանը և վերջ ողբերգական ավարտով հայտարարությունները։ Եվ հիմա, երբ ապրում ես մի երկրում, ուր պատերազմի ստվերը երբեք այդքան մոտ չի եղել, թշնամին այդքան անպատիժ, ուր ամեն անարյուն լուսաբաց նվեր է, ուր հասարակությունը երբեք այդքան անպաշտպան չի եղել, հանկարծ մեջտեղ է նետվում ակադեմիական քաղաք կառուցելու գաղափարը։ Սա արվում է մի միջավայրում, ուր կրթության ոլորտում կապիտալ ծախսերի կատարողականը ընդամենը 42% է, իսկ այսօր թափված ասֆալտը վաղը չկա։ Քաղաքական մեծամասնություն, խոսքս հատկապես ձեզ եմ ուղղում, կոտրեք ձեր լռությունը։ Սա ինչ վարքագիծ է, ինչ սևեռուն հանձնառություն է քանդել, ուրանալ, անապատացնել ամեն մի ժառանգություն և անցյալի հետ հոգևոր կապեր, ինքնութենական կոդեր։ Այս կազմալուծվող երկրում ինչ ակադեմիական քաղաք, մեր անվտանգային գոյությունական կոլապսի մեջ, սա ինչ չհիմնավորված առաջնահերթություն է։ Որտեղ է որոշվել, թե Հայաստանին ակադեմիական քաղաքի հարկավոր, ինչ հաշվարկներ, ինչ ուսումնասիրություն, ինչ հիմնավորում կամ ռազմավարություն է ընկած այդ գաղափարի հիմքում։ Ովքեր են այդ հայեցակարգի հեղինակները, սա ինչ հիվանդ երևակայություն է։ Ինչու է հասարակությունն ու գիտական հանրությունը հանրությանը փաստի առաջ կանգնեցնում և մնում անդրդվելի։ Թե քաղաքաշինական, թե բովանդակային իմաստով, արդեն իսկ մայրաքաղաքի կենտրոնում, Թամանյանի հղացմամբ, ԵՊՀ-ի շուրջը տեղակայված բուհերը կառուցված են հենց այս ակադեմիական քաղաքի փիլիսոփայությամբ։ ԵՊՀ-ն, կոնսերվատորիան, բժշկականը, սրանք կոդային, արժեքաբանական, գաղափարական սիմվոլներ են, սոսկ շենքեր չեն, սրանց թիկունքում հարյուրամյակի պատմություն է ու մշակույթ։ Կարող եք կրթության որակ և որձունակություն բարձրացրեք, օպտիմալացրեք բուհերը, խստացրեք հավատարմագրման կարգերը, կրթությունը կապեք երկրի կարիքներին ու մարտահրավերներին, քաղաքացի կրթելու և ձևավորելու մասին մտածեք։ Բարեփոխումները պետք է լինեն բժշկության մեջ շատ հայտնի մի վնասիր սկզբունքով։ Իրականում սրանք որևէ առանձին վերսած բուհի վերաբերող խնդիրներ չեն, տեղի ունեցողը հոգևոր արժեքային համակարգի տրանսֆորմացիա է, երկրի և հայ մարդու բովանդակության կազմալուծում, որը գոյության իրավունք չունի։